Мамука Бахтадзе навартец 439 ортевац ир чанапарортуцюна. Врастанум петк е нор варчапет энтрен. Ես որոշեցի հրաժարական տալ, քանի որ գտնում եմ, որ կատարել եմ իմ առաքելությունը այս փուլում։ Ինձ համար մեծ պատիվ էր և միաժամանակ մեծ պատասխանատվություն Վրաստանի վարչապետի կարգավիճակում ծառայել մեր երկրի շահերին։ Վրացական երազանք կուսակցության անդամ Բախտաձեն, որը մշտապես այն կարծիքին է եղել, թե աղքատությունից բացի Վրաստանի ամենամեծ մարտահրավերը Ռուսաստանն է, 2018-ի հունիսին վարչապետի պաշտոնը ստանցնելիս խոստացավ քայլեր ձեռնարկել Եվրոպական և Եվրաատլանտիկ ինտեգրացիայի համար։ Այս ընթացքում անգամ հասցրեց սպառնալ Մոսկվային, չխառնվել ՆԱՏՕ-ին անդամակցելու Վրաստանի գործերի ու չփորձել թելադրել Թբիլիսիին։ Ոչ ոք իրավունք չունի սահմանափակել անկախ սուվերեն պետության որոշումը, վրացի ժողովրդի որոշումը ՆԱՏՕ-ին ամբողջությամբ անդամակցելն է։ Բախտաձեն, որը ամբողջապես հնազանդ էր մեծահարուստ վրացական երազանք կուսակցության առաջնորդ Բիդզինա Իվանիշվիլիին, Վրաստանի ու Արևմուտքի միջև հարաբերությունները հասցրեց բարձր մակարդակի ու հանկարծ թողնում է վարչապետի պաշտոնը։ Այսօր ես ամբողջ պատասխանատվությամբ հայտնում եմ, Արևմուտքի հետ մեր հարաբերությունները այնպիսինն են, ինչպիսին երբեք չեն եղել։ Վրաստանի նոր սահմանադրության համաձայն նոր կառավարությունը պետք է ձևավորվի առաջիկա երկու շաբաթվա ընթացքում։ Վարչապետի թեկնածությունը կարող է առաջադրել խորհրդարանական ընտրություններում լավագույն արդյունք արձանագրած կուսակցությունը, այսինքն նորից վրացական երազանքը։ Մամուլի տեղեկությամբ վարչապետի հաջորդ թեկնածուն ներքին գործերի նախարար Գյորգի Գախարյան է։ Վրաստանի քաղաքական շրջանակներում վստահ են, Իվանիշվիլին հերթական անգամ խուսափում է պատասխանատվությունից, գերադասելով վարչապետի պաշտոնում նշանակել իրենից լիակատար կախվածության մեջ գտնվող ենթականներից մեկին։ Աքսաննա Հայրապետյան, Հայլուր։